Մեր հաղորդման գործընկերն է Soft Papyrus ընկերությունը, սիրելի հերոսադիտողներ եւ տնային տնտեսուհիներ։ Soft Papyrus-ը արդեն 10 տարուց ավել հայկական շուկայում ներկայացնում է զանազան ապրանքատեսակներ, հատկապես շատ հայտնի է ընդունվածը եւ սիրված է իր թղթյա եւ խոնավ ու չոր անձեռոցիկներով։ Տեսականին իրոք շատ մեծ է եւ այսօր եւս ես ուզում եմ ձեզ ներկայացնել ամենապահանջված տեսակներից մի քանիսը։ Իհարկե ուզում եմ սկսել իմ շատ սիրելի գործընկերոջից, Jumbo-ից, ով միշտ իմ կողքին է եւ միշտ ինձ օգնում է։ Jumbo-ին արդեն բոլորը սիրում են, հարգում են եւ տեղ են տալիս իրենց խոհանոցում եւ ես շատ ուրախ եմ այդ առիթով։ Իսկ ապել Jumbo-ն փրկություն է շատ տնային տնտեսուների համար, որովհետեւ այս մեկ թմբլիկ Jumbo-ի մեջ գտնում է 3 փաթեթ ավելի փոքր տրամաչափի խոհանոցային սրբիջ, բայց այսօր Jumbo-ի հետ մեկտեղ ուզում եմ ձեզ նաեւ ներկայացնել եւս մեկ product, էլի շատ բարձր որակի, էլի երաշերտ խոհանոցային սրբիջների մասն է խոսք գնալու, եւ դա deluxe տեսակն է, այն կարող եք տարբերել այսպիսի գեղեցիկ փաթեթավորմամբ, երկու գեղեցիկ ֆլամինգոներով, երկու տուփ է այստեղ տեղավորված եւ կրկին երաշերտ է, ու էլի ուզում եմ անպայման նշել, որ յուրաքանչյուր հատիկի մեջ տեղավորված է երկու փաթեթ, այսինքն էլի շատ հարմարավետ է, թե գնային առումով, թե օգտագործման առումով։ Ինչպես նաև կարծում եմ շատերին արդեն ծանոթ է Smile տեսակի դեմքի անձեռոցիկները, որոնք որ շատ լավ գեղեցիկ փաթեթավորված են եւ այն փաթեթավորումը, որը որ արկա է, թույլ չի տալիս, որպեսզի անձեռոցիկները խոնավանան, եթե նույնիսկ այն տեղադրեք սանհանգույցում, այնպես որ անպայման ձեռք բերեք եւ որակը ուղղակի վայելեք։ Եթե նկատել եք, Papyrus ընկերությունը յուրաքանչյուր իր արտադրանքի արտաքին տեսքի վրա շատ մեծ ուշադրություն է դարձնում եւ դրանում է վկայում այս երկու տեսակի սեղանի անձեռոցիկները, որոնք փայլում են իրենց գույներով։ Այսինքն Papyrus ընկերությունը մտածում է ոչ միայն բարձր որակի մասին եւ ձեր խնայողությունների մասին, այլ նաեւ ձեր տրամադրության մասին։ Այնպես որ այս տեսակի գունավոր անձեռոցիկները, որոնցից մեկը այսա Space-ն է եւ այն շատ-շատ հայտնի է, շատ-շատ մեծ համբավ ունի բոլորի կողմից եւ աշնանային գեղեցիկ տրամադրություններով եւ գույներով, արև տեսակի անձեռոցիկները, որոնք նույնպես շատ բարձր որակի են, երաշերտ են եւ կարող են համապատասխանել ցանկացած տեսակի սեղանին։ Հաջորդը ուզում եմ ձեզ ներկայացնել, չվախենամ այդ բառից, բառից բուն իմաստով լեգենդար անձեռոցիկներ, եւ դա այս երկու deluxe տեսակի անձեռոցիկներն են, որոնք որ շատ իսկապես համապատասխանում են իրենց անվանմանը, որովհետեւ նաեւ համապատասխանում են թե խոանցում, թե ճաշասեղանին եւ թե աշխատասեղանների վրա։ Բարձր որակի են, կրկին երաշերտ են եւ ուղղակի իրենց տեսքը, որակը արդեն ամեն ինչ խոսում է իրենց մասին։ Էլի ու էլի ուզում եմ ձեզ հիշեցնել Easy Clean ձեռնոցների մասին, որը որ Papyrus ընկերությունը ներմուծում է, շատ բարձր որակի ձեռնոցներ են, որոնք որ կարծում անհրաժեշտ են ցանկացած տնային տնտեսուհու տան մաքրության առհասարակ, ոչ միայն խոհանոցում օգտագործելու համար, այլ ամբողջ տան մաքրության համար։ Ամենակարևորը, օրինակ ինձ համար, որ նախ պատրաստված է 100% լատեքսից, շատ հարմարավետ են, գոյություն ունի 3 չափի S, M եւ L, այնպես որ կարող է համապատասխանել ցանկացած ձեռքի։ Ինչպես նաեւ ուզում եմ ձեր ուշադրությունը սևեռել եւս մեկ product-ի, որովհետեւ կարծում եմ նույնիսկ աղբի դուրսբերումը տանից պետք է գեղեցիկ եւ որակով լինի, եւ դրա համար հատուկ Papyrus ընկերությունը ձեզ է առաջարկում երկու տարբեր տեսակի աղբի համանախատեսված տոպրակներ, կապիչներով եւ առանց կապիչի, որոնք որ իսկապես հաճելի կդարձնեն այդ պրոցեսը։ Դե ինչ, հարգելի հեռուստադիտողներ, այս ապրանքատեսակները վառ ապացույց են, որ Papyrus ընկերությունը իր խոստումը մշտապես պահում է։ Soft Papyrus, որակը մեր խոստումն է։
Մեր հաղորդման գլխավոր գործընկերը Մարանիկ ընկերությունը, ով տարիներ շարունակ իր սպառողին ներկայացնում է բարձրակարգ հատիկավորների, բրնձի և ձավարեղենի շատ մեծ տեսականի, ինչպես նաև համեմունքների ընտրության լայն տեսականի։ Հարմարավետ զիպ փաթեթավորմամբ կերակրի աղ, սոդա և կակաո փոշի։ Ընտրեք լավագույնը և օգտվեք բարձր որակից։ Ընտրյալ հատիկ, համիգախնիկ։ Մարանիկ։ Ողջույն, ողջույն իմ շատելի և հարգելի հեռուստադիտողներ, հայկական երկրորդի եթերում իր աշխատանքն է սկսել, ինչ եփել այսօր ծրագիրը։ Դե ինչ, այսօր ձեզ առաջարկել եմ մի շատ համեղ ռուլետի պատրաստում, պատրաստելու ենք բանջարեղենային ռուլետ, որը որ կալե ցանկացած տեսակի սեղանին կիրառել, այսինքն և օրվա ընթացքում ձեր օրինակ պարբերաբար, հա, ուտեստների հետ և իհարկե հատուկ առիթներով, որովհետև այն բացի նրանից, որ շատ համեղ է լինելու, յուրահատուկ համեղ ունենալ, նաև շատ գեղեցիկ է լինելու։ Այնպես որ պատրաստեք թուղթ և գրիչ, որպեսզի գրանցեք բոլոր հարկավոր բաղադրիչները։ Իսկ մենք սկսեցինք։ Ուրեմն, ինչ է մեզ հարկավոր։ Գլխավոր հերոսը, չեմ վախենա այդ բառից, այսօրվա մեր ռուլետի, դա դդմիկն է, որը մենք հիմա կքերենք և մի փոքր ժամանակ է այստեղ մեզ հարկավոր, որպեսզի դդմիկի մեջ գտնվող այն հյութը, որը մեզ այս պահին դրությամբ այդքան էլ հարկավոր չէ, դուրս գա։ Դրա համար հիմա առաջինը դա կանենք, խոշոր քերիչով անցկացնում ենք դդմիկը, նախատեսել եմ երկու միջին չափի դդմիկ կամ մեկ խոշորը կարող եք օգտագործել։ Քերեցինք երկու դդմիկն էլ և որպեսզի հիմա այդ հյութազատման պրոցեսը մի քիչ արագացնենք, մենք հիմա դդմիկը կհամեմենք աղով։ Դե ջամբոնը միշտ ինձ օգնում է ցանկացած իրավիճակում ու իդեպ այսպես ասած պահ բաց թողնելով, ասեմ, որ նաև կողքից դրված են ոչ թե նոր պրոդուկտներ, այլ իմ տաղավարում այս դեպքում նոր պրոդուկտներ, ինձ համար կոնկրետ, որպես և այս, այսպես ասած, հաղորդման շրջանակում և ընդհանրապես որպես տնային տնտեսուհի, իսկապես ես արդեն չեմ պատկերացնում կյանքը ու շատ վաղուցվանից էլի, առանց անձեռոցիկի, առանց խոհանոցային սրբիչի ու այս դեպքում այստեղ ունենք շատ գեղեցիկ արտաքին տեսքով, որը անհնար է չնկատել, որովհետև երկու գեղեցիկ ֆլամինգո է պատկերված փաթեթավորման վրա, պապիրուսի դելյուքս տեսակն է խոհանոցային սրբիչների, երկու տուփ է այստեղ, բայց նրանք հավասարազորեն 4-ի, այսինքն յուրաքանչյուրը ոնց որ երկուական լինի, այդքան բարձր որակի է և երաշերտ է, անպայման ձեռք բերեք, փորձեք, ես չգիտեմ, ճիշտ է, իմ ջամբոին արդեն չէ, շատ արդեն երկար ժամանակ բոլորը սիրում, հարգում և տեղ են տալիս իրենց խոհանոցներում, ես շատ եմ սիրում ջամբոն, բայց այս դեպքում ջամբոն, քանի որ խոշոր է, թմբլիկ է, ոչ ամեն մի խոհանոցում է տեղավորվում, այնպես որ այս դեպքում հանգիստ կարող եք ավելի փոքր տրամաչափի, էլի շատ բարձր որակի, էլի մեծ քանակության, բայց ավելի փոքր տրամաչափի են, այս գեղեցիկ ֆլամինգոներով դելյուքս տարբերակը ձեռք բերել և փորձել։ Հիմա վերադառնանք դդմիկին, ինչպես ասացի, համեմում ենք մի փոքր աղով, շատ չէ, որովհետև դեռ համեման պրոցեսին անցնենք, այսպես մի փոքր խառնենք, որպեսզի սկսի հյութը դուրս գալ, և որը ժամանակով թողնում ենք մի կողմի վրա։ Հիմա մենք կնախապատրաստենք մեր մյուս բաղադրիչները, մինչև որ հյութը դուրս կգա։ Այս դեպքում մեզ ինչը հարկավոր, հարկավորը մեկ հատ գազար, որը մի չին քերիչով կանցկացնեմ հիմա։ Ինչպես նաև, մեզ հարկավոր ենելու մոտ 150 գրամի կարգի հալվող տեսակի պանիր, ստեղ ինձ մոտ մի փոքր ավել է, ես հիմա փոքրացնեմ քանակը, և էլի միջին քերիչով քերում ենք, անմիջապես հենց տարայի մեջ։
Ինչ վերաբերում է պանդրի ընտրությանը, ասեցի արդեն, որ հալվող տեսակ է հարկավոր, բայց թե ինչ բրենդի կամ ինչ երկրի արտադրությանը արդեն կընտրեք, դա ձեր սուբյեկտիվ ընտրությունն է։ Ես կոնկրետ տվյալ պարագայում հոլանդական պանիր եմ օգտագործում, բայց կարող եք հանգիստ նաև մեր հայկական լորին էլ օգտագործել, ուղղակի տեսեք, որ բարձր յուղայնության լինի, որ լավ հալվի և համնել համապատասխանի։ Ահա, վերջ, սա պանրի հետ կապված։ Քերիչով այլևս գործ չունենք անելուն։ Այնուհետև, ինչ է մեզ այստեղ նաև հարկավոր, ընդհանուր առմամբ մեզ հարկավոր է համեմ և սամիտ, որոնք մենք օգտագործելու ենք երկու տարբեր նպատակներով։ Հիմա ես մի մասը կկտրատեմ, եկեք մի փոքր սամիտ, մի փոքր համեմ, լավ մանր կտրատում ենք։ Եվ ավելացնում ենք մեր բաղադրիչները։ Այսպես, շատ լավ։ Հիմա, անցնենք առաջ, մեզ նաև այստեղ հարկավոր ունելու 3 հատ ձու, որոնք ես նախապես կհարեմ, որպեսզի ընդհանուր, ասես միատար զանգված ստանանք, թեպետ շատերը հենց միանգամից ձուն կտեղափոխեին ընդհանուր տարայի մեջ, բայց ես սովոր եմ հարել, նոր այդպես օգտագործել։ Շատ լավ։ Կարծում այս ժամանակը, որը մենք նաև տրամադրեցինք դդմիկին, որ հյութազատվի, այո, հիմա ինչ ենք անում, սեղմելով եսպես ասած, նաև ավելի հյութից կազատենք, տեսեք ինչքան հյութ է դուրս գալիս, և տեղափոխում ենք մեր մնացած բաղադրիչներին։ Լվացվեմ ու վերադառնում։ Հիմա նախնական, այսպես ասած, հիմա բոլոր բաղադրիչները այսպես խառնենք, գթալով անենք, ավելի հարմար լինի։ Այսպես և գազարը, և պանիրը հատկապես հավասարաչափ տարածվեն, մի տեղում չգնդվեն։ Շատ լավ է։ Հետո ավելացնում ենք ձուն, մի անգամից անցնեմ համեմունքներին, մի փոքր աղով ենք համեմում, կարմիր և մի փոքր սև պղպեղներ, կարմիրը քաղցրն եմ օգտագործելու, եթե կուզեք կարող եք կծունել օգտագործել, բայց ես քաղցրով կսամանափակվեմ։ Սևը քիչ, որպեսզի չսևացնենք, ու հիմա նորից լավ խառնում ենք։ Շատ լավ է։ Եվ փաստացի, հիմա պետք է այս մեր մասան պնդացնենք, դա բնականաբար կարծում արդեն շատերը հասկացան ինչով ենք անելու, ալյուրով։ Այստեղ ավելացնելու ենք 5 ճաշի գտալ ալյուր։ Երեք ավելացեցի, երկուսը խառնեմ նոր։ Գտալով էլ կարող եք չափել, 5 ճաշի գտալ, ավել ընդհանրապես հարկավոր չի։ Նման քանակության բաղադրիչների դեպքում բավական է։ Շատ լավ է, ուղղակի լավ խառնել է պետք։
Հիմա տեսեք ինչ ենք անում։ Մեզ հարկավոր է ջեռոցի համար նախատեսված տապակ, որի մեջ թխվելու է, բառես բոնի մաստով, թխվելու է մեր ռուլետի համար նախատեսված շերտը։ Ես արդեն նախապատրաստել եմ տապակը, որի մեջ նաև յուղաթուղթ եմ փռել։ Եվ հիմա այս ամբողջ մասան մենք կտեղափոխենք յուղաթղթի վրա ու գեղեցիկ կհարթեցնենք։ Որպեսզի ունենանք ուղանկյունաձև մակերես։ Այսինքն մենք հիմա պատրաստում ենք մեր ռուլետի համար նախատեսված հիմնական շերտը։ Ինչից էլ ոչ հենց ռուլետը ստացվելու է։ Ու սկսում ենք գթալով տարածել հաստությունը, միջին չափի հաստության պետք է լինի, շատ չբարակացնեք, որպեսի հանկարծ ու հանկարծ չպատրվի, նույն էլ կարող եմ ասել հաստության դեպքում, շատ հաստել թողնեք, էլի է պատրվելու, նրա համար աշխատեք 1 մմ, այսպես ասած, հաստությունը պահել։ Կարծում եմ լավ է, գեղեցիկ է ստացվեց։ Հիմա տեղափոխում ենք ջեռոց, ջեռոցում մնալու է մեր այս շերտը մոտավորապես 20 րոպե, պատրաստվել է 185 ջերմաստիճանի ներքո, խնդրում եմ ուշադիր կլինեք, որտեղ յուրաքանչյուրի տանը տարբեր են ջեռոցները և թխման բնականաբար այդ ամբողջ պրոցեսն էլ է տարբերվում։ Առաջնորդվում ենք ինչով, երանգով։ Հենց որ տեսնեք, որ արդեն գեղեցիկ կարմրավուն երանգ է առաջացել, դա կնշանակի, որ մեր այս շերտը պատրաստ է և կարող ենք դուրս բերել ջեռոցից։ Ջեռոցից դուրս բերելիս հետո մի փոքր, մի քանի րոպե հարկավոր է սառեցնել, որ կարողանանք նաև կիրառել։ Ինչպես որ հիմա դնում ենք ջեռոց ու այդ ընթացքում էլ կշարունակենք։ Եվ այսպես հարգելի հերթահիտողներ, շարունակում ենք, խնդրում եմ ուշադրություն դարձրեք մեր այսօրվա համեղագույն և գեղեցիկ դդմիկով, կազարով և էլ մի քանի բաղադրիչներով պատրաստված շերտի վրա, շատ շատ գեղեցիկ է, շատ լավ որակ է ստացվել ու շատ անուշ դուրում է։ Հիմա շարունակենք, որպեսզի վերջիվերջո կարողանանք այդ մեր ռուլետը հավաքել և այստեղ մեզ ինչ է անհրաժեշտ, ուրեմն մեզ հարկավոր է 2 ճաշի գտալ թթվասեր, այստեղ արդեն կողքից դրված է, թթվասերին մենք ավելացնելու ենք սխտոր, 1 փոքրիկ պճեղ է անհրաժեշտ, ինչպես նաև այ հենց այստեղ ենք ավելացնելու այն կանաչին, որը ի սկզբանե պահեցինք, պոչիկները կտրենք, այսինքն սամիթ և համեմ մի քիչ։ Հիմա կխառնենք, աղ եմ ուզում ավելացնել, դուք կուզեք ավելացնել, ավելացեք, չէ, չէ, լավ խառնում ենք, ու առայժը մեր սոուսը դնում ենք մի կողմի վրա, հիմա նախապատրաստում ենք լոլիկը, նախատեսել եմ 2 հատ լոլիկ, բայց այստեղ էլ պետք է նայենք, թե ոնց է օգտագործվելու, լոլիկը մենք հիմա կկտրատենք կիսալուսնաձև բարակ շերտերով, ուղակի խոսքեր չեն, իսկապես բարակ է անհրաժեշտ, որպեսի դժվարություն չառաջացնի ռուլետը ձևավորելուց, դրա համար հիմա ինչքան հնարավոր է, բարակ շերտերով կտրատում ենք։ Կարծում եմ 1 հատ լոլիկը բավական կլինի, ես ամեն դեպքում 2-ն էի նախատեսել։
վերջացնում ենք։ Լավ, այս էլ, այսպես։ Հիմա լոլիկն էլ տեղափոխեմ այստեղ։ Եվ վերջ, հիմա կարող ենք հանգիստ սկսել ձևավորել մեր այսօրվա ռուլետը։ Մոտ բերենք, արդեն գոլ վիճակում է, շարակում է հանգիստ կարանք, ու ընտիչ պոկվում է յուղաթղթի վրայց, ինչ ենք անում, սկզբում մեր սոուսը, սոուսով պատում ենք ամբողջ մակերեսը, շատ սիրեցի այս բաղադրատոմսը, իսկապես անկեղծ եմ ասում, սա որպես խորտիկ, իդյալական տարբերակ է ու հատկապես, որ այսքան էլ հեշտ է պատրաստվում, բայց արդյունքում ինչքան համեղ, անուշաբույր, չգիտեմ ինչ բառերով հիմա ներկայացնեմ, նկարագրեմ, բայց կարծում արդեն դուք պատկերացրել եք, ու վստահ եմ, հիմա շատ վստահ եմ, որ շատերը պատրաստելու են, եթե ոչ բոլորը, ովքեր որ կդիտեն այսօրվա մեր ծրագիրը. Պատեցինք, հիմա շարում ենք լոլիկի շերտերը ամբողջ մակերեսով, հենց դրա համար պետք էր ի սկզբանե բարակ-բարակ կտրատել, որպեսի դժվարություն չառաջանա ռուլետը պտտացնելուց, մի փոքր իրարից հեռավորությամբ ենք տեղավորում լոլիկները, ես ճիշտ էի ասում, որ մեկ լոլիկը լրիվ բավական կլինի, որտով շատ էլ պետք չի, դժվար կլինի, տեսեք, այսպիսի գեղեցիկ պատկեր ենք ստացել, վա ինչքան եմ ուրախան, հիմա անցնենք ամենակարևորին և դա իհարկե ռուլետը ձևավորելն է, այսինքն ռուլետի ձև տալն է, զգուշությամ մի վախեցեք, չի կոտրվելու, պոկվելու, որովհետև այն բաղադիշները, որոնք մենք օգտագործել ենք ռուլետի պատրաստման համար, նրանք բավականաչափ ամրացրել են, սկսում ենք համ պտտացնել, համ էլ միարժամանակ յուղաթուղթից ձերբազատել, որ ինչքան գեղեցիկ են ստացվում են։ Մաքսիմալ աշխատում եմ կիպ հավաքել, այսպես, ձեք ինչքան գեղեցիկ ռուլետ է ստացվել, վայ, շատ գեղեցիկ է, հիմա նաև կկտրենք, կտեսնենք ներքին գեղեցկությունը, գոլ վիճակում է ընդհանուր առմամբ ռուլետը, հենց այսպես էլ կարող ենք հանգիստ ճաշակել, կարող ենք սառը վիճակում էլ ճաշակել, ոնց կուզեք, մի խոսքով ռուլետը ձերն է, ինչ կուզեք կանեք, դե ինչ, հիմա արդեն ես պատրաստվեմ մատուցմանը, մնացեք մեզ հետ։ Եվ այսպես հարգելի հեռուստատեսողներ, տեսեք ինչքան գեղեցիկ է ստացվել, հիմա կարող եք նաև հիանալ ներքին գեղեցկության մեր ռուլետների, բա որ բույրը զգաքես, չգիտեմ ոնց ներկայացնեմ, որ ավելի լավ պատկերացնեք, ուղղակի պատրաստեք մեկ անգամ, նախ դուք ինքներդ զարմացեք, հետո արդեն զարմացեք տան անդամներին և հյուրերին, մեծ սիրով և սրտանց բոլորիս մաղթում եմ բարի ախորժակ, իսկ մենք ձեզ հետ կհանդիպենք վաղը նույն ժամին և նույն տեղում հայկական երկրորդի եթերում։ Սպեսություն։